Վերջին շրջանում մեծ ակտիվություն են ցուցաբերում կրուիզային ճամփորդությունը։ Շուտով մեր նկարանող խումբը մեկնելու է այդպիսի ճամփորդության ու ձեզ ներկայացնելու ենք, թե իրենից ինչ է ներկայացնում առասարակ կրուիզային ճամփորդությունը։ Այդ իսկ պատճառով այսօր այցելել եմ Marina Traveling Agency եւ հիմնադիր Սահականուշ Մինասյանի հետ խոսելու ենք կրուիզային ճամփորդություններից։ Ինչու ընտրել կրուիզային ճամփորդությունը։ Նորո ջան, կրուիզային ճանապարհորդությունը տարբերվում է նրանով, որ մենք այցելում ենք մի քանի քաղաքներ, չենք հաճախում հյուրանոցներ, մեր հետ չենք ման տալիս մեր ճամպրուկները եւ վայելում ենք այդ գեղեցկությունը մի 7 օրվա ընթացքում։ Կրուիզային ճամփորդության ողջ ընթացքում մարդիկ կենտրոնացած են լինում կոնկրետ կրուիզի մեջ եւ այն քաղաքները, որտեղ որ իրենք այցելում են, դրանք հիմնականում լինում են ցերեկային ժամերին կամ միշտ լինում են ցերեկային ժամերին եւ ուղղակի նավը կանգնում է նավամատույցում, մարդիկ դուրս են գալիս, կազմակերպված տուրերի միջոցով բացահայտում են քաղաքներ եւ նորից վերադառնում են։ Այո, ամեն օր այցելում ենք մի նոր քաղաք, մի նոր երկիր, այնտեղ իջնում ենք ցերեկվա ժամերին, այցելում ենք տեսարժան վայրերը, տուր ենք կատարում եւ վերադառնում ենք նավ։ Ինձ ամենաշատ հուզող հարցերից մեկը, քանի որ ես շատ ակտիվ ճանապարհորդ եմ, այն է, որ ես գուցե ձանձրանամ նավի մեջ։ Նորո ջան, մենք չենք հասցնում նույնիսկ վայելել այդ ամեն ինչը։ Դուք հանգիստ կարող եք միանալ մեզ։ Կարող եք ներկայացնել օրինակ 3 շատ հետաքրքիր տարբերվող յուրահատուկ կրուիզային ճամփորդություն, որը խորհուրդ կտակ, որպեսզի մեզ դիտողները օրինակ մասնակցեն, միանան ու ճամփորդեն։ Դանիա, Գերմանիա, Նորվեգիա եւ նաեւ ունենալու են 26 թվականին այդպիսի երկու կրուիզային ճանապարհորդություն։ Օգոստոս ամսին ունենալու են Գերմանիա, Դանիա, Շվեդիա, Ռիգա։ Իսկ մյուս երկու հետաքրքիր ուղղությունները, որոնք որ խորհուրդ կտակ օրինակ որպեսզի մարդիկ մասնակցեն, որտեղ դրանք շատ հետաքրքիր են։ Երկրորդ հետաքրքիր կրուիզային ճանապարհորդությունը դա Բրազիլիա է։ Բրազիլիա։ Այո։ Այսինքն դուք գնում եք Հարավային Ամերիկա, այնտեղից է ճամփորդությունը սկսում։ Ոչ, մենք սկսում ենք Մարսելից կամ Բարսելոնայից։ Այո, Ատլանտյան օվկիանոսը կտրելով հասնում ենք Հարավային Դա Ամերիկա։ ինձ թվում է ֆանտաստիկ հետաքրքիր կլինի, չգիտեմ, Ատլանտյան օվկիանոսը կտրել անցնելով, դա արդեն յուրաքանչյուր ճանապարհորդի համար բավական հետաքրքիր փորձառություն է, հա։ Իսկ մյուս երրորդը։ Երրորդը գնալու ենք Ամերիկա։ Նորից էլի Եվրոպայից Ամերիկա։ Ոչ, այս անգամը սկսվելու է Լոս Անջելեսից, մեր կրուիզային ճանապարհորդությունը դեպի կղզիներ։ Իսկ ո՞րն է ձեր կողմից առաջարկվող ու ամենամեծ պահանջ ունեցող ուղղությունը։ Մշտապես, որը որ կատարում ենք, նաև մարտի 8-ին, որը որ դուք միանալու եք մեզ, Իտալիա, Իսպանիա, Ֆրանսիա։ Կլասիկ ճամփորդությունների ընթացքում ոչ կրուիզային, այդպես կարելի ասել, մարդը ստիպված լինում ամեն օր ամրագրել ինչ-որ հյուրանոց, լուծել իր սննդի հարցը, լուծել ինչ-որ տուրերի հարցը, տրանսպորտ, տեղաշարժ ու այսպես բան։ Կրուիզը ոնց որ լուծում է բոլոր այդ հարցերը ու իր ներսում կենտրոնացված է թե մարդու ժամանցը, թե մարդու սնվելու հնարավորությունը։ Կրուիզի ընթացքում բուֆեներ կան, որը որ մշտապես գործում է առավոտյան 7-ից մինչև երեկոյան 12-ը, բայց ներառվում է նաև 2 անգամյա ռեստորանի այց։ Ամեն օր։ Ամեն օր։ Երեկոյան բոլորս միասին հաճախում ենք ռեստորան, իրար հետ շփվում ենք, անցկացնում ենք հաճելի ժամանց։ Կան նաև շոու ծրագրեր, ֆիլմերի դիտում, ինչ-որ ներկայացումներ։ Մեկ օր լինում է սպիտակ երեկոյի օր, ամբողջ նավը սպիտակ են հագնվում, նավապետից, մյուս անձնակազմները միասին, մենք էլ իրենց հետ մասնակ կազմում եք։ Գիդը լինում է հայախոս, այսինքն հայերեն լեզվով է անցկացում տուրերը։ Մենք այստեղից հենց ուղեկցությունը լինում է գիդի Հայաստանից, այնտեղ հայերեն պատմում է, հայերեն խոսում է, հենց հայը։ Նաև մեր մասնագետը կազմում է այսպիսի բուկլետներ, որը որ տալիս ենք տուրիստին, տուրիստը նախապես կարդա եւ տեսնի ուր է գնում եւ ինչ է տեսնելու ընթացքում։ Ես չեմ համբերում, թե երբ եմ ունենալու այդ ճամփորդությունը վայելելու հնարավորություն, իհարկե մնացել են հաշված օրեր չէ, հաշված ամիսներ, 3 ամսից գնալու ենք ու մասնակից ենք դառնալու այդպիսի հետաքրքիր ճամփորդության։ Շնորհակալություն մանրամասն պատմելու ու ներկայացնելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, եթե ձեզ հետաքրքրեց ու համոզված եմ, որ շատ հետաքրքրեց, կարող եք միանալ ճամփորդությանը ու ինչու ոչ, նաև մեր նկարանող խմբի հետ մեկտեղ մարտի 8-ից 15-ը մասնակիցը լինել այսպիսի հետաքրքիր ճամփորդության։ Այստեղ թողնում ենք հեռախոսահամարը, զանգահարեք ու միացեք մեր կրուիզային ճամփորդությանը։ Կսպասենք։